Ամենուր կռիվը ծեցը մեն չեն կարինք, ուլ այդ հանք ոչ մեկս մեկի էտ։ Չի եմ հարված էր, պատասխանաս տվելա, ասմա եմ, ատե ինչ չի, ասմա ես սենց եմ ուզում, սենց եմ անում։ Հարսին ծեցը մեն, հարսին ասմ վիրավորում էլ, ասմ է դու Հաղի ժամանակ եկել են, տեսել են Տաթևիկի մազերը քաշած պոլին։ Դանակո մեջը դաժե ծակելա։ Խորովածի շիշով Տաթևիկին ծեցելա։ Կեսարս ու կիսուրս, հաղի վիճակում տվել են, սպանել են։ Մազերս բնե քաշել են։ Մի վրա էլ ժղայնանի, մինձ էլ խփում, քաշքշեմ էլ։ Անտեսելով խնդիրները, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։